Անտարես հրատարակչության եւ Գուրգեն Մահարու որդու Գրիգոր Աճեմյանի ջանքերով ընդամենը մի քանի օր առաջ լույս է տեսել գրողի երկերի տասնհինգհատորյակի երկրորդ հատորը։ Եթե առաջին հատորի նյութը որոշ չափով ծանոթ էր ընթերցողին, այս մեկը բոլորովին անծանոթ է։ Ներկայացված են 1921-ից 1948 թվականներին գրված բանաստեղծությունները, բալատներն ու էլեգիաները, սակավ բացառություններով դրանք երբեք չեն հրատարակվել։ Բանաստեղծական այս հատորում ընդգծվում է գրողի բացասական վերաբերմունքը դեպի ֆուտուրիզմը և պրոլետ պոեզիան։ Շատ են հեղափոխության առաջնորդին նվիրված բանաստեղծությունները, գրեթե հատուկենտ Ստալինին ուղված տողերը։ Այս հատորի արժեքը կայանում է նաև նրանում, որ Մահարուն ներկայացնում է բոլորովին այլ լույսի տակ։ Մահարու պոեզիան զարգացել է զուգահեռ երկու ուղղություններով՝ քնար և շեփոր։ Ի ծնե նա քնարեր կակեր, նրա գործիքներն էին քնարը, բլուրը և սրինգը, բայց որպես քաղաքացի երգել է նաև շեփորով, շեշտում է Գրիգոր Աճեմյանը։ Մահարին ապրեց 66 տարի, որից 20-ը գուլագի ճամբարներում եւ Սիբիրում, երբ այրվող այգեստաններ խորապես ազգային վեպի դեմ ուղված գրարշավ է սկսվում։ Գրողի անունը հայտնվում է շրջափակման մեջ։ Այդ փաստը մղում է որդուն թողնել իր հիմնական մասնակցությունը եւ զբաղվել Մահարու ժառանգությամբ։ Բավական է ասել, որ նա երկերի 5 հատորյակի վերջին 3 հատորները լույս տեսան 20 տարվա ընթացքում։ Դա աննախադեպ երևույթ էր մի երկրում, որտեղ ամեն ինչ պլանավորվում էր, Մահարին այդ պլանների մեջ իր տեղը չուներ։ Եվ ես գործնականում նրա մահից ամիջապես հետո անցա նրա քրական ժառանգության ուսումնասիրմանը, տարբեր ժամանակներում իմ առջև դնելով տարբեր խնդիրներ։ Սկզբում ես պարզապես հավաքում էի ինձ անծանոթ նյութերը, հավաքվեց ահռելի մի քանակություն, որը հետագայում կազմեց նրա կեսամատենագիտությունը և նրա չհավաքված կամ ավելի ճիշտ հավաքված գործերի հատորները։ 15 հատորյակի հաջորդ երկու հատորները կամփոփեն Մահարու պոեզիան։ Երկերի ժողովածուն առանձնանում է ինքնատիպ դիզայնով, որի հեղինակը Գրիգոր Աճեմյանի թորնուհին է։ Իդեպ, առաջին անգամ է հայ գրողի ժառանգությունը տպվում 15 հատորյակով։ Զանգակ հրատարակչությունը մանուկ ընթերցողին առաջարկում է Սամսոն Ստեփանյանի Ֆերդինանդ անունով թռչող վիշապը հեքիաթը։ Մի փոքր ծավալուն և չափածո հեքիաթը հետաքրքիր սյուժե ունի։ Բազում պերսոնաժներ ծանոթ հին հեքիաթներից և նոր գործող անձինք, որոնք աշխարհ են գալիս հենց այստեղ։ Չափածո պատմվում է արկածներով և իրադարձություններով լի մի ճանապարհորդության մասին, որը սկիզբ է առնում սովորական բնակարանից և անցնում է մի սահման, որից անդին երևակայության աշխարհն է սկսվում։ Իրականությունը միահյուսվում է երևակայականին, մեկտեղվում են ներկան անցյալը և ապագան։ Հեքիաթը բաղկացած է 10 գլխից, այն հետաքրքիր կլինի և մեծերին և փոքրերին։ Փոքրերի տեսանկյունից սա մի հայացք է շրջապատող իրականությանը, որը լի է ծիծաղելի պայմանականություններով, իսկ մեծերի համար վերադարձ է հեռավոր մանկություն։ Մեր այսօրվա ժամանակը մեծ կարիք ունի հեքիաթի, մենք շատ պրագմատիկ ենք դառել։ Հիմա էլ շատ կան մարդիկ, որոնք սիրում են սավառնել երազանքների աշխարհում, և դա պետք է միշտ լինի, դա մարդու անբաժան մասն է, այլապես մարդը կվերանա մարդ լինելուց, այլապես նա չի կարող երազել, այլապես նա չի կարող սավառնել իր երևակայության մեջ, չի կարող կոտրել սահմանները, չի կարող ճանաչել անսահմանությունը, տիեզերքը, իր կողքի մարդուն, չի կարող սիրել, այսինքն կան աներևակայելի գործոններ, որոնք ստիպում են մարդուն հավատալ հեքիաթին, գրել հեքիաթ, ի վերջո հեքիաթը դա իմաստության բյուրեղներից մեկն է։ Գիրքը ռեժիսոր դերասան Սամսոն Ստեփանյանի մանուկների համար գրված առաջին տպագիր աշխատանքն է, որը կարելի է գտնել Զանգակ գրախանութում և Երևանյան բոլոր գրատներում։ Հերմինե Հակոբյան, Վռամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։